բոլորին իմ շատ-շատ սիրելի հետևորդներ, այսօր մենք խաղալու ենք միասին իմ հեռախոսի խաղերը։ Ես քաշել եմ ընդամենը 8 խաղ, բայց քաշել եմ այն մտքով, որ կարողանամ ձեզ օգնել ընտրել գոնե 8 խաղ, օգնել ընտրել, թե ինչ խաղեր խաղակ։ Ու գաշեք ձեր հեռախոսի մեջ, այստեղ ասեցի նոր 8 խաղ ունեմ, ունեմ նաև կայքեր, ունեմ WhatsApp, Viber ու Snapchat, Snapchat-ը նոր եմ քաշել, հատուկ էի ջնջել, հեսա, ու մեկ էլ այս բանը, Snapchat-ը հատուկ եմ քաշել նոր, որ ձեզ սովորեցնեմ, եթե իհարկե չգիտեք, ինչպես են անում, ինչպես են գրանցվում բանում, հետո նույն ինչը մոռացա Snapchat-ում, դե ինչ, գնացինք, առաջինը կխաղանք բոլոր խաղերը, հետո նոր կանցնենք Snapchat գրանցվելուն, գնացինք, իսկ դուք մինչ այդ ամպերման բաժանորդագրվեք ալիքին, ես սեղմեք զանգակին, որպիսի բաց չթողնեք իմ բոլոր հետագա հաղորդումները և հոլովակները։ Դե ինչ, գնացինք, առաջին խաղը ինձ մոտ հիմա շատ հայտնի խաղ է, դա խաղում են թղթով ու շատ այնձ ստրեսներով, օրինակ պոպիտով, չգիտեմ, սկվիշներով, սիմպլ-դիմպլներով, չգիտեմ, դենց անձ ստրեսներով ու հիմա սնայպերսներով, նոր իժեցյան մորացելի, ուրեմն դրանցով, ես այդ բոլորից ունեմ, բայց որոշեցի խաղամ այս տարբերակով, որտև սենց ավելի հարմարա ու ավելի լավ աստացվում, գնացինք, ուրեմն առաջին այդ խաղնա, կոչվումա Fight Get Trending, ընդհարա Trending, բայց ես իրական կարող հիմա մի քանի բան սխալ ասեմ, մի քանի բար սխալ խոսամ, անգլերեն, որտև իրանք բոլորը գրած են անգլերեն, ռուսերեն ու կարող սխալ կարդամ, իմ համար ինձ այդ բանի համար կներեք, ու հիմա անցանք առաջ, խաղում ենք մեր խաղը։ Ես կտամ կեզ այսպիսի պոպի, դու ինձ ինչ կտաս, ո, ես ամաց, ո, իյա, ուրեմը, ոչ, հա, հա, համաց են, վերջ, ուղա, ուղա, ուրա, անձան հաջորդ խաղին, այս խաղի հետ էի, որ հիմա ամենա շատ նկարացված, հաջորդը լեպկայա կոչվում, սենց նկարին նայելով, առաջին անգամ եմ ես բոլոր խաղերը խաղալում, բացի այն, որ նոր խաղացի, ուրեմն դա ոնց հասկացա դեմքի, իրանք պլաստիդինից մարդուկներ են սարքում, մեզ մոտ եկել ամացից պապիկ, ու չգիտեմ, ոքե, մենք կվերցնենք ես գույնը, ու իրան մի հատ դեմքի ֆորմա կտանք, դու մետ կմաքրենք աչկերը, դու ես մյուս աչկերը, ասենց մի քիչ դժվարը, դու փայտիկը ուղղակի չի շարժվում, սենց իրանք լորացնում ենք, այսենց, մամաջան, այսենց, վերջ, էլի բերեց ինձ ռեկլամ, մալադեց, յախք, վերջ, ես ռեկլամնեց ուղակի զզվում, ստեղ սևով կներկենք իրա աչկերի մասը, իսկ այդ շրթունքները, քանի որ ես պապիկը բերել էր մեզ ռոզվի, մենք կներկենք ռոզվի, իրական ես հիմա մի հատ կայքով եմ նկարում այս վիդյոն, եթե նկատած լինիք, սա էր այդ բանը, հեսա, դրանով որ նկարում, կարող վիդյոն կեսից անջատվի, խոսքս միանգամից կտրվի, կներեք, որովհետև իմ խաղերը շատ են ու կարողա չհասցնեմ, ցեցի հիմիկվան ձեզն, որ հանկարծ ինձ հետո չնեղանեք, էլի բերեց ապուշություն ուղակի, յախք, յա, ես իչ բաներ, մամա ջան, յախք, ականչ, էլի ականչ, եսի, մազ, ույ, իյ, ուվ, ոնդ չեմ սիրում, որ ռեկլամա բերում, ստեղ ես ունեմ թուզ, մի ամոն, ու պտքով ուտամ,
Շատ լավ, ես թուզ այնքան եմ սիրում, եթե դու թուզ սիրում ես, անպայման գրիր։ Ես սիրում եմ մարդկանց, ովքեր թուզ են սիրում։ Բայց եթե դուք չեք սիրում, հանգարճ չնեղվեք, որտեղ ես ձեզ եմ շատ սիրում։ Գնացինք, ոյ։ Yandex.com-ն ինձ պետք չի ակնա։ Հիմա ես կդնենք իրան, որպես գլխարկ, աչկերը կդնենք եւ ու մազերը։ Շո, ուրա, նեղավ։ Էլի ռեկլամ ու միշտ ռեկլամ, մամա ջան։ Շո, դնանք դուրը գալիս, ծիծաղում այն վրա։ Անցանք առաջ, հաջորդ խաղի անունը, Count Master Crowant Run։ Մամա ջան, ինչքան երկար անուն էր այս մի հատիկ խաղը։ Անուն ուներ այս մի հատիկ խաղը, սխալ գտեցի։ Գնացինք, ոյ, մարդուկները չեմ ուզում։ 5-ը, 60-ը, հեռու, այս բաներից շատ հեռու։ Այս նրանցից շատ չեմ սիրում ընդհանրապես, ոյ, ինձ տարավ, կերավ ինձ։ Ու ստեղ տակը, որ տեսնում եք, ինձ ռեկլամա բերում, ինչ-որ, ուվ, մամա ջան, քան դժվար է խաղալ այս խաղերը։ Ահա, մի քիչ խառնեմ հեռախոս։ Այդ ոչինչ չի նշանակում, մի խոսքով էդի տենց էինք խաղում։ Հիմա կասեք ինչի համար է քո էկրանը սունեսյանը, ես ասեմ, ես իրան ուղղակի շատ եմ սիրում, որպես պարուհի և որպես հայ արտիստ, տենց։ Անցանք հաջորդ խաղին, Bright-G, ինչ, ես մեկ իրոք չեմ կարա կարդամ, լուրջ եմ ասում, նեցինք։ Այստեղ ունուն չեմ խաղա, մեկ էլ լոտոն, որտև ունուն ու լոտոն շատ ժամանակ են տանում, ես առանձին վիդեոյում անպայման խոստանում կխաղամ։ Գնացինք, չի միանում, օքեյ, նաց միացավ, սկսեցինք խաղը, ես հետո ինձ անուն կգրեմ, հա։ Իսկ եթե դու հետ խաղում ես այս խաղերից, անպայման գրի, որտեղ ինձ շատ հետաքրքիր է, դու արդյոք խաղում ես այդ խաղերը։ Բա, որտեղ իմ դուրը այս խաղերը ուղղակի ահա որ ձևի շատ է եկել։ Ես կգողանամ ուրիշի տարածքը, մինքին տարածք չի գողանա, ես կփորձեմ ամենաառաջինն լինել։ Ու էլի բերեց ռեկլամ, դեպասում ես այս խաղը քաշել եմ, թե ուշադրի լինեի, քաշել եմ։ Ոայ, երեսունով 22 հաղթած ես աղջիկում։ Անցանք առաջ, և առանձին վիդեո նաև կնկարեմ Snapchat-ի գաղտնիքների մասին, որը ի դեպ ինձ ահա որ ձևի դուր է եկել, այդ վիդեոն նկարել էլ եմ, միտքը հենց իմներ, միակ միտքը, որ իմ մոտ լավ է եղել։ Շուտով գնալ եմ Անգլիա, ինքը շուտով ասելով մյուս տարի, 2022 թվականի մարտի օրը չեմ հիշում։ Գնացինք, ուվ, էլի ռեկլամ։ Հիմա էլ մենք Instagram-ն ենք ռեկլամանում։ Ոյ, պարձացի ոչ։ Այդյո, մենք առաջին ենք, բայց առաջին չենք եկորդ ենք արդում։ Մենք էլի կգողանանք ուրիշի տարածք, բայց ինքը էլի խոզի նման հետ եկավ։ Ոյ, լավ, ես ես խողել չեմ հատ, ահավար դժվար այս խաղ խաղալ։ Անցանք հաջորդին, որ ասեցի ես քաշն եմ ես խաղը, Fashion Battle կարամ թարգմանեմ այն մարդկանց համար, ովքեր չեն հասկանում ինչ եմ ասում։ Fashion Battle նշանակում է Battle-ը, դե մրցումներն է, այդ նույնը։
Ֆեշնելը հագուստի տեսակներ, գիտեմ, մոդա, ասենց ասեմ, մոդա, էտա, ստեղ, բանկա, որտես չեմ ասին չան, տեսակ, դես ու չեմ ասին չան, ես մրցում եմ այս աղջկա հետ, ոո, գնացինք, քայլում ենք, ու դե իրաներից ես կնտրամ ունակ սա։ Սենք ինգ հիչ կնտրեմ։ Նացինք, այստեղ վիտուն ենք իրան կար մի մազեր։ Ուշիքները կարմիր ամպայման, ադե ընտրի արակ, հասանք տեղ, հիմա կգնահատեն իրեն, ինը ութ չորս, վաու, երեսունը, 29-ը, յուհու, ես հաղթեցի իրեն, ուստացա, no thanks, Ինդ ունեիս վացտակեցի ամենա առաջին, ոո, եվ երկ է այսիչքան է շկտինը, ոկի, next, բայց չեմ խաղել, որտև ասել եմ բոլերից մի հատ, ու իմ ամենա սպասված խաղը դա ասեցի լոտոն ու ունոն չեմ խաղա առանձին վիդյոյում, ուպեն, no, ու իմ ամենա սպասված խաղը, որ ես մի քանի ամիսա ինքը չի թողում ես քաշեմ այդ խաղը, բայց վերջապես թողելա, և դա կար կոմեդի խաղն է, այո, այո, կար կոմեդի խաղն է դա, մտանք, ես աղ կար կոմեդին իրան նոր խաղի, նոր տեսահոլովակի մեջ հենց ես խաղը բանանում է, լի, ոպես մեկ սիրտ, եվս մեկ սիրտ, եվս մեկ սիրտ, ոյ, ունեմ երկու սիրտ ընհամենը, մեկ սիրտ, ես ահավոր վախում եմ, առաջին անգան եմ ես խաղխաղում, չգիտեմ, Եվ ոնց կլնիմ վերջ։ Սանք առաջ։ Այչ ունեմ ոչ մի սիրտ, մերա մերա։ Կնացինք, պարտովեցի, անցանք առաջ, անցանք առաջ, ու հիմա ասանք ամենավերջին, Սնապչատի մասին որոշեցի գաղնիքների հետ միասին անեմ, դրա համար այսօրվա վիդյոն այսքանն էր, պակապուկիններ ձեզ, այն ամենա սկզբի ասացս չմոռանաք, բայց էլի կասեմ, ամպայման բաժանորդագրվեք ալիքին, և իհարկե սեղմեք զանգակին, պակապուկիններ ձեզ,